Եվ այսպես վերջին ռազմական իրադարձությունների հետ կապված, ինչպես տեղեկացնում էր ադրբեջանական լրահոսը, մոտ 60,000-ից ավել ադրբեջանցիներ դուրս են եկել փողոց բողոքի ակցիա իրականացնելու, չնայած դա դարձավ վերջում ծեծ ու ջարդ, ջրցան մեքենաներով վերջացրեցին այդ ցույցերը, ձերբակալություններ տեղի ունեցան, ցուցարարները մտել էին ադրբեջանի ազգային ժողովի շենք, պահանջը հետևյալն էր, որ իրենք ուզում էին Արցախ, իրենք ուզում էին Երևան, իրենք ուզում էին կառավարության անդամներից մի քանիսի հրաժարականը, մի խոսքով պահանջներ էր դրվում Իլհամ Ալիևի առաջ, որը Իլհամ Ալիևը չէր սպասում, եւ այդ պահանջները էլ ավելի բարդանալուն պես Ալիևը տվեց համապատասխան հրաման, որպիսի ցույցերը մաքրվեն փողոցներից, եւ դա այդպես էլ եղավ։ Իլհամ Ալիևը հետո տարածեց հայտարարություն, խայտարակելով սեփական ժողովրդին եւ ստորացնելով սեփական ժողովրդին, աշխարհին ցույց տալով, որ իր ժողովուրդը իրենք ադրբեջանցիք վախկոտ ոչնչություններ են։ Ալիևը խոսել է հետևյալը. Փողոցում հազարավոր մարդիկ պատերազմ էին ուզում հայերի դեմ, բայց կամավորագրվել են 150 հոգի։ Էս չեք դուք։ Ալիևը նաև բարկացել է Ադրբեջանի արտգործ նախարարի վրա, եւ այժմ տեղի ունեցավ նրա հրաժարականը։ Եւ նրա հրաժարականով ապացուցվում է հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցային փուլում այնքան առաջ է, որ դա բարկացրել էր Ադրբեջանի նախագահին։ Եվ հիմա դուրս է գալիս հետեւյալ իրավիճակը, որ ուղակի սա բախտները փորձեցին, ստացան իրենց պատասխանը եւ հետ քաշվեցին իրենց տեղերը։ Հասկացան, որ պետք չէ հայերի դեմ խաղեր խաղալ։ Հասկացան, որ այլևս 2 տարի առաջվանը չէ, որ հույս ունենան գոնե որևէ բանի հասնել։ Կարողացել եք 800 հեկտար հող տանեք, տարել եք, բայց հիմա այլևս նման հնարավորություններ երբեք չեն տրվելու թուրքերին։ Հայկական արտադրության զենքերով խոցվում են իսրայելական արտադրության այնպիսի թռչող սարքեր, որոնց ամեն մեկի գինը արժե $30 միլիոն, որով գլուխ էր գովում Ադրբեջանը, որով գլուխ էր գովում Իսրայելը, որ այդ թռչող սարքերը անխոցելի են, անհնար է դրանց խոցելը։ Բայց հայկական արտադրության զենքերը եւ ընդհանրապես հայ զինվորականները ապացուցում են, որ կարևորը մարդկային խելքի գործադրումն է տվյալ զենքերը օգտագործելիս։ Դուք չեք կարողանում ձեր միլիոնավոր դոլարներ արժողությամբ այդ զենքերը օգտագործեք, բայց հայերը կարողանում են օգտագործել։ Դա արդեն աստծուց տրված շնոր է հայերին, որ մենք խելացի ենք, իսկ դուք չունեք նման հնարավորություն։ Ալիևը նաև հայտարարել է, որ Ադրբեջանի ժողովուրդը արդեն զզվել է բանակցային այս փուլային պրոցեսից, արդեն հերիք եղավ, բոլ եղավ, թող սա լինի ազդակ միջազգային ատյաններին, որ մենք այլևս համբերել չենք կարող։ Եվ այսպես Ալիևը ուզում է ասել, որ մենք ուզում ենք մեր ձևով վերցնենք, եթե չի լինում բանակցային ձևով, մենք մեր ձևով կվերցնենք այդ հողերը։ Կրկին մոռանալով, թե ինչ դասք էրան հենց Իհարկե ռազմական գործողությունները շարունակվում են, Ադրբեջանը անընդհատ տալիս է կորուստներ եւ կորուստներ, թե տեխնիկապես, թե մարդկային զոհերով, բայց դա դաշ չի լինում, որովհետեւ իրենք դեռ տակացած են, դեռ շոկի մեջ են, դեռ չեն հասկանում, թե ինչպես եղավ, որ կորցրեցին տվյալ դիրքը, որը իրենց շատ մեծ հնարավորություններ է տալիս, հիմա այդ հնարավորությունները կրկնակի մեր ձեռքում են իրենց դեմ, եւ ես պարտությունը տեսնելով իրենք ավելի են կորցնում իրենց ու անընդհատ ուզում են լինել կռվի մեջ, մինչև որ հասնեն որևէ հաջողության ու դա ցույց տալ իրենց ժողովրդին, որ մենք այո հասանք սրան։ Այսօր աշխարհը փակում է աչք մի բանի վրա, որը շատ իսկապես զարմանալի է, որը խոսում է այն բանի մասին, որ աշխարհում այդքան էլ հետաքրքրված չեն, ինչ է կատարվում Հայաստանի ու Ադրբեջանի միջև, Ղարաբաղի ու Ադրբեջանի սահմանին։ Իրենք նախքան հայտարարություններ անելը չեն ուսումնասիրում պատմություն ու հասկանան, թե այդ հողերը իրականում ինչ պատմություն են ունեցել, ինչպես են հայտնվել Ադրբեջանի կազմում եւ նախքան այդ ուր են եղել եւ հիմա որտեղ են եւ որտեղ էլ պետք է գտնվեն։ Հիմա հարց են բոլոր երկրների ղեկավարներին կամ պաշտոնյաներին, որոնք անընդհատ հայտարարություններ են անում, ժամ առ ժամ գրում են. «Դադարեցրեք կրակը, մենք կոչ ենք անում երկու երկրներին, որոնք բնականաբար էլի են ասում, անիմաստ օդ խոսակցություններ են, նման կոչ չի կարելի անել, ուղղակի պետք է մեղավորին գտնելու պատժել, բայց սա էական
չի, էականը նա է, որ որևէ երկիր Ադրբեջանին չասեց, եթե քո կռիվը Ղարաբաղի հետ է, ինչու ես ռազմական գործողությունները ծավալում, տավուշում, Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ուղղությամբ, ինչու ես կրակ բացում, եթե դու ուզում ես Ղարաբաղը, եւ սա ապացույց է այն բանի մասին, որ աշխարհը պետք է հասկանա, որ Ադրբեջանը մենակ Ղարաբաղը չի ուզում, Ադրբեջանը ուզում է միանա Թուրքիային եւ ուզում է բնաջնջի Հայաստանը, հայ ժողովրդին, ապա երբեք չեր կրակի տավուշի ուղությամբ։ Դա նույնն է, ինչպես որ հայերը կրակեն Թուրքիայի ուղությամբ, երբ կռիվը Արցախում Ադրբեջանի հետ է։ Եվ սա շատ մեծ խնդիր է, որին պետք է ուշադրություն դարձնեն միջազգային կառույցները, այլ երկրների քաղաքական գործիչները, որոնք իրենց իրավունք են վերապահում այս թեմայով հայտարարություններ անել, առավել ևս կոչեր անել, պետք է ուսումնասիրեն իրավիճակը, խնդիրը և տրամաբանական հայտարարություններ անեն, հասկանալով հետևյալը, որ Ադրբեջանը իրոք ուզում է Երևանն էլ, Արցախն էլ և ամբողջ Հայաստանը միասին, եւ Հայաստանը չի կարող իր ձեռքերը ծալած սպասել, որ միջազգային կառույցները ասել են հրադադար սկսեք, վերջացրեք կրակը, չափերը անցնում են, կստանա շատ ցավոտ պատասխան։ Եվ այսպես, ինչպես է արձագանքում աշխարհը հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող ռազմական գործողություններին, Ադրբեջանի սանձարձակ պահվածքին, եւ ընդհանրապես ստեղծված այս իրավիճակին, թե ինչպես է Ադրբեջանը լարում, սահմանում իրավիճակը։ Օրինակ, ողջ աշխարհին ցնցեց Ուկրաինայի խորհրդարանի այն հայտարարությունը, որ Ուկրաինան պաշտպանում է Ադրբեջանի ամբողջական տարածքները, ի նկատի ունենալով այն, որ հայերը ունեն տարածքներ Ադրբեջանից օկուպացրած եւ դրանք պետք է վերադարձվեն Ադրբեջանի։ Ամենայն դեպս սա հասկացվեց Ուկրաինայի կողմից հնչեցված այդ հայտարարությունից։ Հիշեցնենք, որ Ուկրաինայի նախագահը շատ ջերմ կապերի մեջ է մտել Իլհամ Ալիևի հետ, վերջերս այցելել էր Ադրբեջան, եւ Ադրբեջանի ու Ուկրաինայի հարաբերությունները բավականին լավ են, եւ փող շահավետ համագործակցության արդյունքում կարողանում են նաեւ մոռանալ արդարությունը, մոռանալ պատասխանատվության զգացումը եւ անել շատ սարսափելի անպատասխանատու հայտարարություններ այս ստեղծված լարված իրավիճակում։ Ռուսաստանից էլ են հնչում հայտարարություններ այն մասին, որ Ռուսաստանը կոչ է անում դադարեցնել կրակը հայ-ադրբեջանական սահմանին։ Երկե աշխարհում երկրները տարբեր քաղաքական կառույցները կոչ են անում դադարեցնել ռազմական գործողությունները, բայց միայն կոչ են անում, չեն ուզում հասկանալ ով սկսեց, ինչու սկսեց, ինչու է շարունակվում, ով չի ուզում դադարացնի, պետքա չէ մի օր գտնել մեղավորին ու ասել, օրինակ, մեղավորը դու ես ու պետք է վերջացնես, եւ սանձեն Ադրբեջանին, որովհետեւ չի կարող հայը չկրակել, եթե արդեն իսկ ստեղծվել է սեփական անվտանգությունը պաշտպանելու խնդիր, բա որ Ադրբեջանը կրակի, մենք չկրակենք, ռազմական գործողությունները չիրականացնենք, Հայաստանի Հանրապետությունը ով է պահելու։ Դրա համար պետք չի անել դատարկ հայտարարություններ, կոչեր անել դադարեցնել կրակը, վերացնել լարվածությունը, պետք է միապ սկսել քննարկել, թե ով սկսեց կրակը, գտնել մեղավորին, պատժել, հասկացնել իր սխալը, նոր արդեն իսկ տվյալ հարցը կլուծվի եւ կրակել չի լինի։ Բնականաբար բոլորի համար էլ հաստատ պատերազմը շատ վատ բան է, որևէ մեկը չի ուզի, բայց նաև չեն էլ ուզում հասկանալ, թե ով է մեղավորը, ով է առաջինը կրակում, ով է սադրում, եւ հետեւաբար խնդիրը արդեն իսկ սրա մեջ է։ Իհարկե նաև եղան տարբեր երկրներից պատգամավորներ, որոնք խոսեցին իրականության մասին եւ ասացին, որ այո, հենց Ադրբեջանը կրկին սկսել է ռազմական գործողություններ ծավալել Հայաստանի Հանրապետության պետական սահմանների ուղղությամբ, դատապարտեցին Ադրբեջանի գործողությունները, եւ մարդիկ ինչ կա այդել խոսեցին ճշմարտության մասին, այն ոչ թե դատարկաբանություններ դուրս տան, մտածելով, թե հայերին դուր է գալիս, որ ռազմական գործողությունների մեջ են գտնվում։ Ովքեր ասում են դադարեցրեք կրակը, նրանք մտածում են, թե մեզ դուր է գալիս, որ մենք գտնվում ենք ռազմական գործողությունների մեջ, մինչև աշխարհի կողմից Ադրբեջանը չստանա պատասխան եւ վերջընկնի իր տեղը, հայերը իրենց ինքնապաշտպանությունը իրականացնելու են բարձր մակարդակով, մեկ կրակոցին պատասխան է տալու շատ դաժանորեն եւ թիրախավորված խոցվելու է ադրբեջանական օբյեկտները։ Իհարկե ցավում են մարդկային կորուստների
համար, թե մեր կողմի, թե ադրբեջանական կողմի, որովհետև բոլորն էլ ունեն ընտանիքներ, որոնք ցավում են իրենց հարազատին կորցնելու համար, բայց չի փրկվելու Ադրբեջանը նման իրավիճակում։